մայիսի 4-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ։ Եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կշարունակի գտնվել Միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, որը կակտիվանա կեսօրից հետո և երեկոյան ժամերին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ կեսօրից հետո դեպի երեկո Հայաստանի մի շարք շրջաններում կրկին սպասվում է ամպրոպային անբավարարության զարգացում, այսպիսով այսօր գիշերը առանձին շրջաններում, վաղը կեսօրից հետո դեպի երեկո շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպների ժամանակ քամու ուժ գնացում մինչև 20 մետր վայրկյան արագությամբ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Պետք է նշեմ, որ օդի ջերմաստիճանի նվազում մոտ 4-ից 5 աստիճանով սպասվում է մայիսի 5-ից 6 ընկած ժամանակահատվածում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի մարզերում։ Շիրակում կեսօրից հետո կդիտվի անձրև և ամպրոպ, գիշերը մարզում սպասվում է 5-ից 8, ցերեկը 15-ից 17 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ կլինեն նաև Կոտայքում, լեռնային շրջաններում գիշերը կանխատեսվում է 5-ից 7, ցերեկը 14-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 13, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 5-ից 8, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում գիշերը և կեսօրից հետո սպասվում է անձրև, ամպրոպ, քամու ուժ գնացում։ Լոռիում գիշերը կանխատեսվում է 6-ից 10, ցերեկը 12-ից 14, Տավուշի մարզում նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 11-ից 14, Տավուշի հովտային գոտում գիշերը 10-ից 13, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն։ Արագածոտնում կեսօրից հետո կզարգանա ամպրոպային անբավարարություն, կդիտվեն կարճատև անձրևներ մարզի լեռնային գոտում։ Գիշերը կանխատեսվում է 3-ից 7, ցերեկը 12-ից 14, նախալեռնային հատվածներում գիշերը 11-ից 13, ցերեկը 18-ից 23 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում կեսօրից հետո դեպի երեկո կդիտվեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, Արարատի նախալեռներում գիշերը կանխատեսվում է 9-ից 12, ցերեկը 19-ից 22, Արարատի հովիտներում գիշերը 12-ից 15, ցերեկը 21-ից 24 և Արմավիրի մարզում գիշերը 12-ից 14, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Վայոց ձորում կեսօրից հետո առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև, ամպրոպ և քամու ուժ գնացում, մարզի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 4-ից 7, ցերեկը 12-ից 15, նախալեռներում գիշերը 11-ից 14, ցերեկը 23-ից 25 աստիճան տաքություն։ Սյունիքում նույնպես կեսօրից հետո սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 4-ից 7, ցերեկը 13-ից 15, նախալեռներում գիշերը 8-ից 12, ցերեկը 14-ից 18 և հովիտներում գիշերը 12-ից 15, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Երևանում կեսօրից հետո դեպի երեկո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպների ժամանակ քամու ուժ գնացում մինչև 18 մետր վայրկյան արագությամբ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 13-ից 15, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։